Սա տենց շատ ավելի բան կոպիտ ասած փչիչկայի համար լեկցիա է լինելու այն տեսանկյունից, որ այն բաները, որ հիմա անենք, նույնիսկ չի տենց ամեն օր կիրառելու եք, ինչ որ բաներ կա, ես պրոստը հիշել էի, օրինակ այս LDA, QDA-ի գոյության մասին մոռացել էի նույնիսկ, հետո որ մտածում էի ինչեր ստեղ լրացնեմ, այդ ժամանակ հիշեցի, որ գոյություն ունեին, բայց ամեն դեպքում իրանք ոնց որ հնից եկած տենց բավականին ստանդարտ մեթոդներ են, որոնց իդեաները իմանալը օգնում է մտահորիզոնը լայնացնել ու որոշ իդեաներ էլ ժամանակի հետ զարգանալով գնացել են առաջ, ու ինչ որ չափով օրինակ այս SVM-երը այս պատմության մեջ լավ կարևոր դեր են ունեցել, որովհետև երկար ժամանակ դոմինանտ են եղել ոլորտի։ Հիմա իրանցից ինչ որ իդեաներ էլի կարա կիրառվի բան, բայց ամեն դեպքում կոպիտ ասած ոնց որ որպես պատմի դաս ենք սրան նայում, բայց պատմություն սովորելը կարևոր բան է։ Կարակ մոտավոր այտենց վերաբերվեք։ Այտենց բավականին կլասիկ միջոցներից սկզբում անելու ենք KNN-ը։ Սա կլասիկ ասելս ոնց որ ամենահասարակ մոտեցումն է, որ կարանք ունենանք, եթե ուզում ենք բան անենք, ինչ որ մոդել սարքենք, մոդել սարքել ասելս նույնիսկ այդ մոդելին պարապացնելու բան չկա մեջը։ Ինքը տենց լրիվ մոտիկության, հարևանության վրա հիմնված բան է, որի գաղափարը հիմիկվա ահա որ կիրառելի տեղեր լիքը օգտագործվում է։ Հետո խոսելու ենք naive bias կոչվող մեթոդի մասին, որը որ տենց իրոք ահա որ ձևի միամիտ մոտեցում է, թե ոնց է կարելի մոդելավորել մեր բաները, դասերը, ու դրա գուշակություն անել։ Իդեայը, որ արժի մտքում պահել, կարելի է իրան որպես baseline դիտարկել, որ ասենք ամենահասարակ մոտեցումը վերցնել ոչ թե բանը, կոպեկ գցելը, այլ վերցնել naive bias-ը, ասենք թե։ Հետո կխոսանք այս LDA ու QDA-ից, որոնք որ այս naive bias-ի տենց ավելի հզոր տարբերակն են, սենց ասած, բայց հա, այստեղ բոլորի մոտ այս մեր Թոմասն է լինելու բանը, գլխավորը։ Ոայ, հետո կգնանք արդեն ռուսական տարածություն, վապնիկենց մարջիններով ու կերնելներով հիմնված այս support vector մաշինների գաղափարի մասին կխոսանք, որը իրոք ջիգարով դոմինանտ է եղել լավ երկար ժամանակ, ու իր մեջ բավականին հավես գաղափար ունի, այնա որ օրինակ եթե ունենք AS կետերը ու AS կետերը, սրանք տարբեր դասեր են։ Հիմա եթե ռեգրեսիա անենք AS գիծը, AS գիծը, AS գիծը, բոլորն էլ իդեալական տարբերակում են իրանց, բայց մեջներից ամենաապահովը այս է, չէ՞, որովհետև այս է, որ իրոք sense լավ ջիգարով բան է դնում։ Տիրույթ է առանձնացնում, որ այստեղ սրանք են, այստեղ սրանք են։ Երբ որ այս կետերը այս sense են ու մենք իրան այս գծով ենք բանանում, արդեն այս գծի այս մասերի եզրագծերում մի քիչ արդեն մարդ կարա սկսի անհանգստանալ, էլի հեշտ է սխալվել ընկնել այս բանի տիրույթի այն մի կողմի վրա, իսկ եթե մարժա ես պահում ամեն ինչից, դիստանցիան քո ունենում ես, ավելի ապահով ես լինում։ Շատ թույն միտք է, իրոք բավականին ինտուիտիվ, ու նաև իրան պատրաստելու տեսանկյունից մեջը լիքը հավես բաներ կա։ Պատրաստել ասելը սա երբ որ ուզենք ծրագրավորենք, ասենք օպտիմիզացիայի լիքը կտորներին լավ հավեսով կպնում է, այնտեղ Լագրանժյան բանման գալիս է բանին, մի քիչ պրոստոր տերմիններ վերհիշելու բանմանի մակարդակով, այնտեղ լոսի մինիմիզացիայի տեսանկյունից մի հատ հետարքիր լոսի է գալիս, որ կոչվում է բան դրան այս դռնակի loss, hinge loss ու բան։ Նաև մեջը, եթե ուզենք ջիգարով լիքը մաթեմ կա, այնտեղ սկալար արտադրելների հիմքով ինչ որ բաներ է անում, Հիլբերտյան տարածություններից ինչ որ բաների է նմանվում, այնտեղ անվերջ չափանի տարածությունը մոտարկելու համար մոտեցում ունի։ Մի խոսքով լիքը շատ ուժեղ հզոր բաներ կա, որ նաև իր այդ տեսական մեծ ֆունդամենտը իրան օգնել է, որ ինքն բան մնա, դոմինանտ մնա ինչ որ ժամանակ, այնտեղ համեմատ օրինակ նկարների կլասիֆիկացիայի համար հիմիկվա ահավոր ստանդարտ մոտեցումներից արդեն դա լավ մնացած չնայած շատ խայտառակ կարակ զարգացող ոլորտում ենք ապրում, բայց ասենք այդ նույն լաբորատորիայում որտեղ որ սրա վրա էին աշխատում, նույն ժամանակ է Յան Լեկուններ աշխատում բանի վրա convolutional neural network-ներով նկարը ունես գուշակի ինչ տարա մեջը խնդրի վրա, ու ասենք այս հոդվածից հետո մեկա լավ երկար ժամանակ այս էր դոմինանտ մնում, մինչև հետո Ալեքսնետը չեկավ ու բան թագը գողացավ, բայց լավ էս մի քիչ պրոստը հավեսի ինգա, որ նաև ավելի տենց ընդհանուր պատկերացնենք ինչից ենք խոսալու։ Ու մեկ էլ վերջի բանը, որ
Մի քիչ իրան կպել ենք տենց սղցնելով բանի ժամանակ, Bayesian օպտիմիզացիայի ժամանակ, երբ որ ասել ենք, որ բան ենք անում, սուրոգատ մոդելը մեր մոտ լինում է այս կետերը, որ ունենք, ոչ թե ասենց ինչ որ բան ենք հասկացնում, որ իդեալական անցնի, այլ ասում ենք մի բան, որ իդեալական անցնի, այսինքն ինտերպոլացիա, բայց նաև մեզ տա բաներ, uncertainty-ներ, վարիացիաներ տա ամեն կետի մակարդակով, այդ ասում ենք, որ կլասիկայում օգտագործում է Gaussian process կոչվածը։ Հիմա մի երկու բառ ավել ուղղակի իր մասին կնշենք։ Ուհա, այսքան մեր բանի պլանից, այս առաջի կտորի պլանից։ Սա որ անենք, ընդ մի քիչ էլ արդեն կգնանք ժամանակային շարքերի մասին խոսանք, բայց ամեն դեպքում հələ այս կլասիկայի դասից այսքանը, առաջինը մեր KNN-ն է։ Այս սրա լրիվ գաղափարը զուտենա, որ ասա ովքեր են քո ընկերները, կասեմ ով ես դու։ Ինքը ասում է ինձ ընդհանրապես օպտիմիզացիա բանման ոչ մի բան պետք չի։ Ուղղակի որ մի հատ ինչ որ կետ ես տալիս, ես այդ կետի կա ամենամոտիկ հարևաններին գտնում եմ, ասենք պատկերացրեք այս երանգյունիկները աստեղ, ու այսպես ինչ որ բան, ասում եմ հələ գնամ գտնեմ 5 ամենամոտիկ հարևաններին իրա, այս սրանք են։ Այստեղ երկուսը կլոր է, 3-ը եռանկյուն է։ Ասում եմ դե ուրեմն սա էլ պետք է եռանկյուն լինի, որտեղ իր հարևանները հիմնականում եռանկյուն են։ Կարամ օրինակ ասեմ 0.6% բան հավանականությամբ։ Կամ եթե ռեգրեսիա է, այդ իր ամենամոտիկներին գտնեմ ու բան անեմ, միջինացնեմ իրենց արժեքը։ Այսինքն ոչ մի տրեյնինգի ժամանակ չկա ծախսել եւ այլն, բայց երբ որ արդեն պետք է լինում գուշակություն անել, այլտեղ սկսում ենք հայտարարակ շատ հաշվարկներ անել, տենց ONP զարգանում է, երբ որ մի հատ ինչ որ կետ մեզ գալիս է, մենք պետքա բոլոր կետերի հետ իր հեռավորությունը հաշվենք, որ հասկանանք հարևանները ովքեր են ու հարևանների մեջ արդեն նայենք, երբ որ կետերի քանակը մեծ է լինում, սա արդեն խայտարակություն է դառնում, բայց մեծ լինելու հետ կապված, երբ որ չափողականությունը մեծ է լինում, սա էլ ավելի խայտարակություն է դառնում, դրան հեսա կնշենք։ Այցա, ըստեղ այդ կան թե ինչ լինի, ինքը փաստացի մեր մոտ զուտ հիպերպարամետր է, ինչքան ավելի պուճուր դնենք իրան, այնքան տենց ավելի ջիգարով overfit կանի, էլի, որտեղ ուղղակի հենց կոնկրետ իր կպած հարևանի մասին կխոսա, այսինքն ոչ թե կնայի, ասենք ինչ տարածաշրջանում է ապրում, այլ հենց կոնկրետ կողքի դռնում ով է, ուստեղ շատ ավելի հեշտ է աղմուկ սովորելու, օրինակ այստեղ տեսնում ենք, որ ոնց է այսպես ծռմռվում էս մեր բանը, տիրույթը, այս մի հատ կապույտը գալիս է ասենց իր համար այսպես է դառնում եւ այլն, իսկ երբ որ 50 հարևան ենք նայում, շատ ավելի խելքին մոտ բան է լինում, եզրագից է լինում։ Ընտրելու համար էլ ավանդական ինչ որ տենց բան է։ Հիպերպարամետր թյունինգի մոտեցումներով նայելով ինչքան overfit ենք անում եւ այլն, շատ պրակտիկայում շատ ընտրելու խնդիր չի լինի, որովհետեւ հենց ուղիղ սրան չեք կիրառելու sense, որովհետեւ շատ հասարակ մոտեցում է ու շատ տեղեր է ջարդվում, էլի։ Մի հատ ջարդվելու բանը է տնա, որ երբ որ դիստանցիա ենք հաշվում, եթե ուզում ենք, որ արդար ձևով ինքը բոլոր առանցքներին վերաբերվի, պետք է իրանց scale բերենք նույն scale-ի։ Այսինքն եթե մեկը 1-ից 100 է փոխվում, մյուսը 0-ից 1 է փոխվում, այս 1-ից 100-ի փոխվելու տարբերությունները այնքան դոմինանտ են լինելու, դեռ մի հատ է, եթե այնտեղ Էվկլիդյան քառակուսի եւ այլն, որ այս 0-ից 1-ի եղածները բանտեղ չի դրվելու։ Այստեղ օրինակա դրած, երբ որ ըստ մի հատ սյունի է որոշվում դասը, այսինքն իրականում մենակ այս feature 1-ն է դեր խաղում, իսկ feature 2-ը տենց մակրագույն աղմուկ է, ու մի դեպքում այս feature 2-ը տենց 100 անգամ ավելի մեծ է իր բանը ինտերվալը, քան feature 1-ին, մի դեպքում ստանդարտացված է։ Ու այստեղ, երբ որ ստանդարտացված է, ինքը բավականին նորմալ ըստ այս feature 1-ի տարանջատումը անում է, այսինքն մոտարը այսպես մի հատ բան է գտնում, այս մի առանցքով շատ տարբերություն չի տալիս էլի մոտը, որ այսենց ինչ որ բաներ անի։ Իսկ այս մեր դեպքում, երբ որ այս բանը 0-ից 100 է օրինակ, ոչ թե 0-ից 1, արդեն ստեղի ինչ որ պուճուր-մուճուր փոփոխությունները հեռավորություն հաշվելուց այնքան են իրենց վրա քաշը վերցնում, ասենք 99-ի քառակուսի գումարած 0.5-ի քառակուսի որ լինում է, այս 0.5-ը մեզ հեչ, որ ուղղակի արդեն լիքը սխալների է բերում մեր մոտ։ Այսինքն միշտ պետք է ստանդարտացնել սրանք։ Այս կակրաս հեսա հաջորդ լեկցիային, որ clustering բանման սկսենք, այդտեղ էլ է կարևոր լինելու, որտեղ այդտեղ ենք դիստանցիաներ հաշվելու։ Այս մի պրոբլեմ է նա, որ ինքը թանկ է նստում զուտ ուղղակի։ Շատ հաշվարկ ենք անում էլի, երբ որ կետերը շատ են,
Սրան մոտարկելու համար շատ խելացի ալգորիթմներ կան, ասենք, որ գնդակ ծառ, ասենց լավ անուններով, բայց բան, սրանք շտկի մոտարկում են, էլի, իդեալական գարանտիայով չի ասում սրանք են մոտիկ հարևանները, որովհետև իդեալական գարանտիան միակ բանն է լինելու, բռնել ու սա հեռավորությունները հաշվել է, էլի։ Ու ավելի տենց մեր մաթեմից հիշած խնդրեմը այնա, որ բարձրաչափ տարածություններում ինչքան մեծացավ, այդքան դիստանցիան սկսում է իմաստ չարտահայտել ընդհանրապես, էլի։ Հիմա այստեղ կետերը sense գծում ենք սիրուն հավես են, բայց բարձրաչափ տարածությունում ավելի շատ ինչ որ այսպես պատկերամոտները տիրելու։ Մի հատ այստեղ, մի հատ այստեղ, մի հատ էլ այստեղ։ Ոստեղ արդեն ամենամոտիկ, ամենահեռու շատ տարբերություն չկա, որովհետև համարյա ամեն ինչն է նույնչափ իրարից հեռու է լինելու, էլի։ Բայց ոնց է սա կիրառվում ինչ գաղափարով, այդ մոտիկներին գտնել իրանց նայելու գաղափարը շատ տեղերա օգտակար լինում։ Օրինակի համար պատկերացրեք բան ունենք, պատկերացրեք ասելս հետո որ զբաղանանք, sense պրոյեկտել հենց նույնիսկ անենք, բայց պատկերացրեք ասեք ուզում եք բան սարքեք, որ ինչ որ մի հատ կայքի լուրերը կկարդա ու այդ լուրերը բան կանի, կնկարագրի մեզ, մի հատ ինչ որ լեզվական մոդել, էլի։ Ասենք հենց ձեր բազան ունեք։ Այս ձեր բազայում շատ հանգիստ ասենք 100,000 հատ դոկումենտ կա։ Այս մեծ չի մեծ թիվ է, էլի։ Հիմա երբ որ մարդը հարցը տալիս է, դուք հիմա պետք է այս հարցին պատասխանելու համար հասկանաք այս դոկումենտներից որոնք կարդաք։ Չեք կարա բոլոր 100,000-ը կարդաք, որովհետև դա ուղղակի ոնց որ այդ լեզվական մոդելի կոնտեքստի պատուհան կոչվածի մեջ չի տեղավորվի, այսինքն մոդելը չի կարա այդքան շատ input-ի հետ գործանի, էլի վրան սահմանափակում է դրած։ Հիմիկվա մոդելները խայտարակ թվեր ունեն իհարկե, ասենք միլիոն, 2 միլիոն բառ ասելս տոկեն է կոչվում, բայց մի խոսքով բառ, բայց մեկը այդ էլ նես չի։ Ինչ որ բայից սկսած չեն կարող իրան բոլոր տեքստերը տանք։ Հիմա պետք է հասկանանք, այս մուտքը մեզ որ եկել է։ Սա որ տեքստերին է վերաբերվում։ Ասենք ստեղ ինչ որ մի հատ բան առյուծների մասին է, մի հատ բան կազինոների մասին է, մի հատ բան հենց Ծառուկյանի ձերբակալման մասին է, մի հատ բան պանիրների մասին է, ու մեզ ասում են Գագիկ Ծառուկյանից ինչ կա չկա, մենք պետք է հասկանանք, որ պետք է բռնենք այս 3-ը որպես ակտուալ դոկումենտ մի հատ կարդանք, որ իմանանք ինչ կա չկա։ Հիմա այս կտորը որ անում են, շատ հաճախ արվում է նրանով, որ մենք ուղղակի բռնում ենք, այսա դարձնում ենք վեկտոր, ու այս սրանք էլ, այս մեր դոկումենտները վեկտորների տեսքով են լինում։ Ուղղակի նայում ենք, որ այս x վեկտորին ամենամոտիկ ինչ որ 5 հատ վեկտորը որոնք են։ Ու այդտենց իրանց վերցնում ենք։ Այդ կոչվում է բան RAG, Retrieval Augmented Generation, retrieve անել ոնց որ մի բան դուրս բերել վերցնելով augmentացված ընդլայնված գեներացիա։ Ու խայտարակագույն ստանդարտ մոտեցում է սա, ու իր մասին հլեելի կխոսանք, բայց սա իդեան ըստ էության դա է, էլի, մոտիկներին վերցրու, օգտագործի։ Այս մոտիկների բանը նաև օգտագործվել է օրինակ բանի ժամանակ ենք խոսացել, feature processing-ի ժամանակ, որ ասել ենք տողեր ունեմ, բացակայող արժեքներ կա ինչ-որ սյուներում, ոնց հասկանամ ինչ լրացնեմ, ասել ենք դե եկեք իրան ամենամոտիկ տողին կամ ամենամոտիկ մի քանի հատ տողը վերցնենք, իրանց արժեքը լրացնենք։ Մի խոսքով, էլի կարանք օրինակներ բերենք, տենց անոմալիաներ գտնելու կոնտեքստով բանով, օրինակ եթե բոլոր հարևաններիցդ հեռու ես, ուրեմն երևի մի բան այն չի հետդ, անոմալիա կետ կլինես դու։ Մի խոսքով, շատ ունիվերսալ գաղափար է, էլի, նայի ով է մոտիկ։ Մյուս ընտանիքը մեր մոտ այնա, որ մենք փորձում ենք մոդելավորել, թե ոնց է ամեն մի դասը առաջանում, այսինքն հեսա որ սենց ինչ-որ կետեր ունենանք, այս մի դաս, այս մի դաս։ Իրանց ասենք, գիտեք, ինչ սրանք երևի գայս է այս Գաուսյանից, սա էլ գայս է այսենց ինչ-որ Գաուսյանից, ինչ-որ այսենց տեսքով, այսենց տեսքով, այս պատտվածներն է կարակ պատկերացնենք իրանց կովարիացիաներն են ուղղակի իրանց ծռում էլի։ Բայց լավ, հեսա մի հատ այս բանին ասենք, ամենասկզբնական հասարակը կոչվում է միամիտ bias։ Մխի ենք մեր bias-ին վիրավորում, որովհետև ինքը այստեղ օգտվում է բանից, bias-ի օրենքից, նախ թե ինչի է bias, դրանից սկսենք։ Պատկերացնենք ինչ որ տեքստ ունենք, ուզում ենք հասկանանք այդ տեքստը spam-ա թե չէ, ու դրա համար ուզում ենք նայենք ոնց որ ըստ իր մեջ եղած բառերի դա հասկանանք։ Այսինքն ուզում ենք հասկանալ spam-ա թե չէ, եթե մուտքում ունենք ինչ որ տեքստ, որ ասենք անվճար բան, գրանցվեք քանի չեն ջնջել եւ այլն, bez ռեգիստրացիի, տենց ինչ որ խառը տեքստեր,
Հիմա այս ամեն մի տեքստից հասկանալով ուզում ենք հասկանանք հավանականությունը spam-ի։ Այսինքն y-ը թող մեր մոտ լինի spam-ա թե չէ, x-ը թող լինի մեր մոտ բառերը։ Հիմա մենք ունեինք այս pyx անգամ px-ը հավասար է pxy անգամ py-ը, չէ՞։ Հավտեսի այն սկզբերից անցած բանաձև։ Ոստեղ երբ որ բռնում ենք այս px-ը տանում ենք ստեղ, սրանով ստանում ենք bias-ի բանաձևը, չէ՞։ Այսինքն բաներ հավատալ belief update-ների մոտեցումը, որ ես ժամանակին մտածում էի py, հիմա երբ որ իմացել եմ x-ը, ոնց պետքա փոխվի իմ բանը, հավատքը, իմ գնահատած հավանականությունը, ու բանաձևներ մեր մոտ px եթե y անգամ py։ Այսինքն սկզբնական հավատքը py-ն է, ինքնը թարմնալու է ըստ px եթե y-ներ, այս բաժանած px-ն է ջնջում ենք, որովհետև կոնստանտ է։ Ոնց որ տվյալները կապ հաստացի, ինչ որ թվով բաժանենք թե չբաժանենք, նույն պատմությունն է։ Հիմա եթե սա ունենանք, կարամ ես արդեն այս pyx-ը օգտագործեմ որպես գուշակություն, չէ՞։ Այսինքն եթե բռնեմ, տեսնեմ, որ p1 x-ը իմ մոտ լինում է 0.4, p0 x-ը լինում է 0.6, գուշակեմ, որ բան 0, այսինքն spam չի, կամ spam է, նայած ոնց ենք դրել 0.1-ը։ Սաղ միտքը սա է։ Հիմա արդեն հարցը գալու է, բա այս ինչ ենք անում սրա հետ։ Py-ը հեշտ է հաշվել, ոնց որ ուղղակի տվյալներս եթե 60-40 է բաժանած, նշանակում է spam լինելու հավանականությունը 0.6 է։ Այստեղ պատահական էս թվերը բռնեցին էլի, կապ չուներ իրար հետ։ Այս է դժվար լինելու հաշվել։ Px այս կտորը px եթե y-ը դժվար է հաշվել, որովհետև ես տեղ ունենալու եմ p ու լիքը բառեր, բան, անվճար, ինչ որ ես իմ ինչ բանի էր sense խառը տեքստեր։ Հիմա պետք է այս իրանց միավորված է joint distribution-ից բան անեմ։ Այս բարձրաչափ distribution-ը մի ձև գնահատեմ։ Բայց ես կարամ ասեմ մի հատ այլանդակ մի այլ կարգի միամիտ բան, ասեմ, իսկ կարող ես այս տեքստի մեջ բառերը իրարից լրիվ անկախ են։ Իհարկե սխալ է սա։ Այս ոնց որ տեքստի վրա եմ օրինակը բերում, բայց կարանք ուրիշ տեղերը կիրառենք, էլի։ Մի այլ կարգի միամիտ մոտեցում է, բռնել ասել, որ այս մեր մուտքում եղած ամեն ինչը իրարից անկախ է։ Դրա համար է Թոմասին ասում ենք միամիտ Թոմաս։ Բռնում ենք, ասում ենք, եկեք pxy-ը մոդելավորենք որպես ուղղակի արտադրյալ j-ն հավասար է 1-ից p ամեն մի հատիկ առանձին բանով։ Հիմա սա որ անում ենք, ստեղ արդեն կյանքը հեշտ է դառնում։ Որտեղ եղած բառի համար կարամ պրոստը բռնեմ պրոպորցիաները հաշվեմ իրա։ Այսինքն, եթե մուտքում ստացել եմ անվճար գումար տեքստը, free money, կարամ նայեմ, որ իմ մոտ այս free բառը ունեցող տեքստերի մեջ 0.6 մասը եղել է spam, 0.02-ը եղել է ham, համը ոնց որ spam ու ham որպես spam ու ոչ spam են իրենց բանանում, տարանջատում։ Այստեղ ոնց որ ընդհանուր հավանականություն եմ հաշվում, էլի, սա չպետք է իրար հետ գումարային բան դառնա, 100 է, ասենք 0.4, 0.6, սա նշանակում է բոլոր spam-երը ու բոլոր համերը, իսկ ստեղ 0.4-ը նշանակում է free text ունեցողների մեջից 0.4-ը եղել է բան, free text ունեցողների մեջից spam-երը տվյալների 0.4%-ն են եղել, իսկ բանը համերը եղել են տվյալների 0.02%-ը։ Այսինքն կարող է free բառով համարյա ոչ մի ոչ spam չլինի, դրա համար ոնց որ սա փոքր թիվ տա։ Ու նույնը money-ի համար, ոնց որ բռնեմ ըստ էության ոնց որ pd get value counts ֆունկցիայով կարանք համարյա ամեն ինչը անենք, էլի ստեղ։ Այս rank որ ունենամ, արդեն այս բանաձևս կարամ գամ հաշվեմ, այսինքն py 0.6 անգամ 0.4 անգամ 0.3, սա կլինի spam-ի համար։ Այս rank ստեղ բազում պատկեցինք։ Այս մյուսի համար էլ գամ սրանք բազմապատկեմ։ Հիմա երկրորդ քայլը, եթե իդեալական bias ենք ուզում անել, պետք է լինի բաժանել կոնստանտին, բայց ոնց որ երկու թիվն են նույն բանի վրա որ բաժանենք, մեկը իրանց ռանգը կամ ամեն մեկը մյուսից քանի անգամ ամես չի փոխվում։ Բայց եթե ուզում ենք մեզ լավ զգանք, որ 1 է գումարվում, կարանք սենց անենք ու տեսնենք, որ ստանում ենք այս տեքստի համար 0.98 0012 ու կգուշակենք, որ ինքը spam է։ Ահա։ Դա բավականին հասարակ միամիտ մոտեցում, որը որ իրական աշխարհում լիքը տեղեր ջարդվում է, բայց նաև նայած չի տենց սուպեր կրիտիկական է, որովհետև
երբ որ մենք վերցնում ենք argmax-ը, իսկ մենք ուղղակի նայում ենք այս մեջներից որն է մեծը։ Մենք գոնե մեզ ավելի հեշտ խնդիր է մեր առաջ դրած, էլի ինքը պետքա ճիշտ գուշակի ամենահավանական դասը, ոչ թե իր հավանականությունները խելքին մոտ լինեն, այտենց գոնե մի քիչ ավելի լղոզվում է իր միամտությունը, բայց դա մեկա հասարակ մոտեցում է ինքը որպես էլի, որ նաև ուրիշ խնդիրներ ունի, որ պետքա մի քիչ նուրբ լինել իրանց, ասենք եթե մի հատ բառ ունենանք, որը որ նախորդ սեթի մեջ մեր տեսած չենք հանդիպել, իր համար կստացվի ոնց որ 0 ունենք ու 0-ով բազմապատկելով այդ մի հատիկ բառը մնացած ամեն ինչը ավիրում է։ Դրա համար օրինակ օգտագործում են Laplace-ի smoothing-ը, ու սա ներառել եմ, որովհետև բան, սա ուրիշ տեղեր էլ է օգտագործվում։ Ինքը պրոստը բռնում է ու այդ քանակները մի հատ որպես գործակից ավել վերցնում է, ասում է, եթե 0 հատեր, օրինակ, չեմ ուզում 0 ունենամ, ամեն ինչին +1 գումարեմ ու ներքևն ներառում է, ասենք, բոլոր եղած մեր կետերը գումարած բանը։ Այս դեպքում ոնց որ մի հատ ունենք թե քանի հատ բառ կա գումարային ու քանի հատ տեքստ կար հենց այս սրանից, բայց մի խոսքով, sense միտեղ +1 անելով, sense ասած, այդ 0-ի բան մի քիչ սահունացնում է, smooth է անում։ Ուհա, եթե սա կարանենք լավ անեինք, այսինքն մենք կարանայինք այս PXY ու բան իդեալական գնահատեինք, մենք այս սրանով կստանայինք sense կոչված bias classifier-ը։ Bias classifier-ն էլ անվանում են ամենալավ հնարավոր տեսական բանը, որ կարա ստացվի, որ տենց իդեալականագույն աշխատի, էլի։ Ու մեկից հանած դրա սխալանքն էլ մեր մոտ լինելու էր բան։ Այսինքն դրա այդ մոտեցման սխալանքն էլ կոչվում է bias error, ու սա այն ոնց որ մեր էնտրոպիան է, ասենց ասած էլի, որ դրանից ներքև չենք կարա իշտենք, այսինքն աշխարհի լավագույն մոտեցումն էլ կտա մեզ այսքան սխալանք, այսինքն այսա եթե լավ արվի, ուրեմն ամեն ինչ ընտիր է, բայց լավ չի անում մեր naive bias-ը։ Հեսա մի քիչ երկու հատիկ նոր մոտեցում կսորենք, որ էլի են վատանում, բայց գոնե մի քիչ ավելի լավ են վատանում։ Ասենք այդ LDA QDA-ին, որ ասացի իրենց մասին լրիվ մոռացել էի ընդհանրապես ես, իրանք գեներատիվ ընտանիքից են մոդելներին, այսինքն իրանք ուզում են հասկանալ, թե ինչ տեսք ունի այս դասը, այսինքն որտեղից է գալիս y-ը հավասարա 0-ները օրինակ, ու որտեղից են գալիս y-ը հավասարա 1-երը։ Ոչ թե ասում է, այս կետերը ունեմ, հասկանամ ոնց իրանց տարանջատեմ։ Տարանջատելը discriminate անելն է, դիսկրիմինատիվ մոդելների ընտանիքն է, օրինակ լոգիստիկ ռեգրեսիան, որ ուղղակի decision boundary-ը գտնում, մի հատ գիծ, որ վերևը sense ներքևը նենց։ Իսկ այսրանք արդեն ասելու են այս դասերը գալիս են այս սրանից, այս կետերը գալիս են սրանից, մի հատ նոր կետ որ ստացա, հասկանամ ավելի հավանական է, որ ինքը սրանից է եկել, թե սրանից է եկել։ Հիմա ոնց կարանք այդ բանը փորձենք մոդելավորել, թե որտեղից են գալիս։ Ու ստեղ կա երկու մոտեցում, շատ տեխնիկական կտորի վրա մաթեմի չենք խորանա, բայց այդ դիսկրիմինանտ անալիզ անելու իրանց մի քիչ անհարմար է, որ գեներատիվ մոդելին ասում են դիսկրիմինանտ անալիզից, բայց սա շատ լավ բռնում է, որ մեր լոջիստիկ, օրինակ ռեգրեսիա ու կլասիֆիկացիա ու լոջիստիկ ռեգրեսիան դա կլասիֆիկացիա է, տանջանքը շարունակվում է ուղղակի։ Գծային դիսկրիմինանտ անալիզ ունենք ու քառակուսային դիսկրիմինանտ անալիզ ունենք։ Իրանց միտքը նա, որ փորձում են sense գաուսյան բլոբեր, այս բլոբը ոնց որ էլիպսիկներ փորձեն մոտարկեն, որ տվյալները դրանց տվյալները նկարագրող էլիպսներ են փորձում գտնել sense ասած, այսինքն շուտ բազմաչափ գաուսյաններով։ Ու ոնց են անում, բավականին հազարակ մոտեցմամբ իրականում էլի։ Եթե մի հատ միաչափ դեպքից սկսենք, պատկերացնենք այս տվյալները ունեն, կարմիրիկներ ու կապույտիկներ։ Հիմա այս կարմիրիկները եթե ուզում եմ մոտարկեմ, բռնում եմ այս կարմիր կետերը, հաշվում եմ իրենց միջինը, հաշվում եմ իրենց վարիացիան, ստանում եմ այսպես բաշխում։ Կապույտները ուզում եմ հաշվեմ, նույնը կապույտների համար միջին ստանդարտ շեղում ստացա իրենց բաշխումը։ Հիմա ստացվում է ոնց որ այս սրանց գլխից որ կառուցեմ, այսպես ինչ-որ պատկեր ունեմ։ Ու հիմա ոնց գուշակել մուտքի համար, ուղղակի բռնում եմ, ասենք ստեղ եթե -3-ը ինձ եկե մուտքում, ասում եմ, ահա, -3-ը ըստ էս կարմիրի իր հավանականությունը ինչ որ մի բան է, ըստ էս կապույտի 0-ի մոտակայքում է։ Ուղղակի ամենաբոյովն եմ գուշակում այս սրանց մեջից։ Այսինքն ստեղ այս բոյերը հենց փոխվեցին, դա դառնում է իմ շեմը ու սրանից մի կողմ
բոլորը կարմիր են, սրանից մի կողմ բոլորը կապույտ են։ Ինչ որ չափով էլի discriminative անալիզային առումով, որ ինչ որ շեմա դնում է դրանից այս կողմ են կողմ նայում, բայց ստեղ ինքը սկսում է հենց փորձել տվյալների ստեղծվելու տիրույթները բաներ, էլի մենք այսքան պնդելու ենք, որ կարմիրները ապրում են ինչ որ -2.6 ու ինչ որ 1 ստանդարտ բանով բանում գաուսյան բաշխումում են իրանք ապրում։ Իսկ այս դեպքում, որ մի կլասի կետերը ավելի շատ լինեն, քան մյուսը, խանգարում է։ Միդասի վրա ավելի հա, կետերը, հա, վայ, ճիշտ է, այս շատ լավ նշում է։ Այստեղ մերսի, այստեղ բան կա, scaling-ի կոմպոնենտ կա իրականում, որ հաշվի է առնվում, թե պրոպորցիան ինչքան է այդ կետերի, այստեղ մի քիչ շատ ավելի հասարակացված ասեցի։ Այդ միանշանակ ազդում է բանաձևի վրա։ Ու բանով էլի ավանդական ինտուիտիվ ձևով, որ 2-3 հատիկ կետիկի վրա հաշվածը ու 1000 կետիկի վրա հաշվածը պետքա ոնց որ սրան քաշա ավելի քչացվին։ Ու հա, ըստեղ մի քանի հատ սլայդ կա, որ պահել եմ, որ եթե ինչ որ մեկը ուզի ավելի մանրամասն նայի, կարանա նայի, բանի, վայ, ներողություն, լսում եմ։ Հայցյան, եթե այդ երկուսի միջինն էլ վարիացիան էլ գան նույնը կանգնեն, ինչ է կանելը։ Բան, ոնց որ միակ օբյեկտիվ ձևը այդ դեպքում բանը կլինի, էլի բռնել, տխրել ու անցնել ուրիշ մեթոդի, որովհետև ֆունդամենտալ ոնց որ եթե ասենք մի կետերը սրանք են, մեր մոտեցումը գալու է ասի iSense ու ստեղ ասենք iSense, վայ, հա, կամ sense մի բան, հա, հենց թեկուզ լինի, արդեն ոնց որ լավ իդեալ իրականում մի քիչ ավելի այս տիպի երևի, արդեն համարյա ռանդոմ է դառնալու, էլի, որտեղ որն է ավելի բարձր, ասենք այստեղ սա է ավելի բարձրնելու, այստեղ սա է ավելի բարձր լինելու, շատ տհաճ զզվելի իրավիճակ է զուտ ստեղծվելու ու շատ վատ որակի է աշխատելու մոտեցումը, որտեղ ինչ որ իր կոնցեպտը այդ է, հասարակ մոտեցումը, դե ինչ որ օպտիմիզացիայի գաղափար որպես այդպեսին օրինակ չկա, էլի, որ ինքը փորձի դզի լավացնի իրան։ Կետերը ոնց տված է, բանը ձևանմուշը վրան կիրառեց, բանը ստացավ ու վсё։ Դրա համար ոնց որ այս մոդելի մասին դրա համար չենք էլ լսում շատ, որովհետև լավ չի աշխատում, էլի պրակտիկայում բավարար։ Այստեղ մի քանի հատ սլայդ եմ թողել բազմաչափի դեպքում արդեն մի քիչ ավելի մանրամասն այս ամեն ինչի հաշվարկների մասով ու տենց Մահալանոբոիսի հեռավորության մասով այնա որ ասենք ինչ որ բանի ոնց որ բան ունեմ, բարձրաչափոտ վեկտորներ ունեմ, իրանց ոչ թե տենց սկալար արտադրյալ հաշվեմ, այլ սկալար արտադրյալին մի քիչ շեղություն տամ, ասեմ այս մի բանին ավելի կարևորություն եմ տալիս, օրինակ այս մի առանցքին ավելի, այս մի առանցքին ավելի, որ sense կոպիտ ասած պտույտի բաներ ստանամ, բայց այս ոնց որ շատ ոտի վրա ասածով, եթե կուզեք ավելի մանրամասն այս բայերը հասկանաք ու որտեղից է գալիս, որ ասենք մեր մոտ բանը շեմը լինում է հենց ուղիղ LDA-ի մեջ ու QDA-ը ինչ է անում, որ QDA-ի դեպքում իրականում ուղիղ գծի դեպքարեն այդ եզրագիծի իր պարաբոլա լինում։ Այս ոնց որ սլայդերը թողածա, բայց պրակտիկ եթե ինչ որ օրինակով նայենք, այսինքն ինչ որ տվյալներ եթե ունենք, սա գալիս է LDA-ը այս հրակարգի մի հատ բանով մոտարկում է իրան, այս մյուսը հրակարգի ու իրենց եզրագիծը սա է լինում, QDA-ի դեպքում ինքը արդեն այս տեսակի եզրագծերը տարանջատում ու հա սրանց մոտեցում կա, որ LDA-ին պատկերացնել որպես չափողականություն իջացնելու մոտեցում, բայց այն կարգին չափողական իջացնելու մոտեցումները մյուս լեկցիային արդեն կանցնենք մենք էլ ու նաև այն որ ինքը գեներատիվ է նշանակում է, որ այս մենք որ մոտարկել ենք, կարանք իրանից էլի թազա լիքը կետեր վերցնենք այս գեներատիվ բաները հետո մեզ ավելի հավես են լինելու, երբ որ անցնենք նկարների հետ աշխատանքի մոդելներին, օրինակ generative adversarial network-ները կամ հիմիկվա տենց բավականին հզոր diffusion-ի մոտեցում բանը, էլի մոտեցում են տալիս մեզ, թե ոնց կարանք մեր ուզած դասից նոր կետեր գեներացնենք, ու այդ կետ ասելս կարա դա լինի բազմաչափ կետ, որը իրենից ներկայացնում է նկար իրականում, էլի։ Այս հաշվակ ոնց որ մեր
առաջի սովորած գեներատիվ ալգորիթմը։ Սովորածը մի քիչ իհարկե լայն է, բան է ասած, շատ ճոխ է ասած, պրոստը շփթփարեցինք։ Անցնենք մեջներից լուրջ դեմքին ամենան բաներին, support vector machine-ներին։ Իրանք տենց որ պատմականորեն պատկերացնեք երբայից են եկել, տենց այս Վապնիկը ու Չեռնովենսկին 63 թվականին արդեն սկսել են սրանց շուրջ բանը, գործը իրանց ու 92-ին այդ margin օգտագործելու մի հատ այդ kernel trick կոչվածը, որ ասացի բան, scalar արտադրյալը տենց ավելի բանով, scalar արտադրյալ օգտագործելու կտոր որ կա, իրան տենց անվերջափանի տարածության մակարդակի էֆեկտներ ստանանք առանց իրականում բազմաչափ տարածություններ գնալու, մի խոսքով մի հատ խելացի տրյուկի հետ միասին տենց միավորած 92 թվականին հրապարակել են, ու այդ արդեն եղել է մեր SVM-ը, հետո 3 տարի հետո ավելացրել են այդ margin-ը, որ կա, իր soft տարբերակը, որտեղ ասել են դե լավ, մի քիչ ոնց որ այս մեր մոտ այս շեմը որ կա, այս կետերը որ կան, թույլ ենք տալիս կետերը իրանց մեկ-մեկ վատ պահեն, տենց գան, տենց այդ բան կլորակի մեջից դուրս գան կարքինի ասած, այդ soft margin-ի գաղափարով մոտեցումն է բան արել, որը տենց հիմիկվա SQL-օրնի մեջի մոտեցումն է հենց, ու իրանք տենց լավ ջիգարով երկար դոմինանտ են եղել, երբ որ բան է եղել։ Մարդիկ բռնել են ջիգարով տենց feature-ները սարքել են ձեռքով, կագրած նախորդ լեկցիաներ feature-ներ սարքելն էր։ Իրանց գլխից SVM-ը քշել են, տենց լավ արդյունքներ են ստացել։ Այսինքն մարդիկ տենց շատ ավելի ներգրաված են եղել process-ի մեջ, էլի թե իրանք դատան լավ մաքրել են, հետո SVM-ը որպես ուժեղ գործիք օգտագործել են, որ այդ իրանց դատայով լավ գործ անի։ Մաքրել ասելս ոնց որ լավացրել, տենց ճոխացրել չէ, հարստացրել դատան տարբեր բաներով։ Բայց հիմա էլի իրանք կրկին մեռած են, որովհետև եկավ բանի գաղափարը, ավելի տենց deep learning-ի գաղափարը, որտեղ լիքը տվյալների հիմքով ուղղակի մոդելը ինքն էր ամեն ինչից գլուխ հանում։ Այս պարադիգմաների փոփոխությունների բանմանի հետ կապված հետո LLM-ների մասին խոսալուց ավելի շատ կխոսանք։ Բայց զուտ որպես տենց մի երկու հատ թեթև նշում բան էր եղել։ Մինչև 92 թվականը 89 թվին արդեն դուրս էր եկել LeNet մոդելը, որը որ նկարը ստանում էր 28-28-ի նկար էր, եթե 28 անգամ 28-ը հավասար է 784-ի, էլի վստահ չեմ, բայց ոնց որ թե հավասար է։ Նկարը ստանում էր ու օգտվում էր լրիվ տենց շատ թույն հենց նկարների հետ աշխատանքի համար օգտակար մոտեցումից, որոնք որ տենց կոչվում էր բան, convolution-ներ անել նկարի վրա։ Իսկ լավ, մի քիչ շատ եմ շեղվում իրականում, այս սա հետո անցնելու ենք նորմալ, բայց մի խոսքով, մի հատ ալգորիթմ էր, որ տենց ջիգարով շատ խելոք ձևով բռնում էր բաներ անում, նկարների հետ աշխատում էր, 89 թվականին էր դուրս եկել, նույն լաբում, որտեղ որ բաններ, վապնիկներ աշխատում, բայց մեկը ոնց որ այս մոտեցումը չգնաց առաջ, որովհետև իրան այդ մոտեցումը train անելը ավելի դժվար էր, այնտեղ որպես այդպեսին ուղղակի բանը տեսական հիմքերով բաներն էր, որ դե աշխատում է, էլի հիմա ինչ եք ուզում մեզանից, իսկ այս SVM-երը լիքը հենց հավես հատկություններ ունեին։ Իրականում նաև տեսականորեն SVM-ները կոչվում են բան universal approximator-ներ, որը որ ասում է, որ եթե անվերջ դատա տաս իրանց, իսկ լիմիտում իրանք կարան բան անեն։ Իդեալական աշխատեն, իսկ քո պատվիրած ցանկացած loss-ից ավելի փոքր loss ունենան։ Այնտեղ իհարկե irreducible loss-ը մի կողմ ենք դնում, էլի, այն ինչը բան չի։ Bias-ի error-ից ներքև իջնելը անհնար է։ Բայց մի խոսքով, տենց լավ ուժեղ հզոր բան որպես երկար մնացել էին, հետո 12 թվականին Ջոֆրի Հինտոնը, ով որ աստվածներից է ոլորտին, այս մի քանի տարի առաջ էլ ֆիզիկայից Նոբելյան ստացավ, որտեվ ոնց հասկացա իրեն պրոստը ուզում էին Նոբելյան տային ու ML-ի Նոբելյան չկար, ասցին եկեք ֆիզիկայի տակ սխցնենք գնան։ Հինտոնը Իլիաս Հոցկևեռը, ով որ տենց OpenAI-ի հիմնադիր մասնակիցներից մեկն էր, որ դուրս եկավ իր կամպանիան անի, ու այս Կրժևսկիից շատ խավար չեմ ճիշտ ասած, այրանք դուրս հանեցին AlexNet կոչվող մոդելը, որը որ այս Hinton այս լեկունի արած կոնցեպտներ օգտագործում, կոնվոլյուցիոնարային ցանցը, բայց այդ ժամանակ արդեն եկել էր բանի շատ ավելի շատ տվյալներով, շատ ավելի երկար տրեյնինգների գաղափարը, gradient descent-ով ամեն ինչով,
ու նաև իրանց կայֆայաններ, որ բան էին արել։ Այս առաջի հոդվածներից էր, որ բան է օգտագործել։ GPU-ը օգտագործել, այսինքն գրաֆիկական այդ վիդեոկարտան օգտագործելը իրանց բումներ եղել էլի, մեզ հիմա ակնհայտ է սաղ աշխարհը դրանց է օգտագործում, Nvidia բանման այնա Հայաստանում նույնիսկ բանի կենտրոն, բայց այդ որ վիդեոկարտան կարաս, որ այստեղի խնդիրները կարան վիդեոկարտայի վրա շատ լավ տենց նստեն, ինչ որ չափով իրանց կազմակերպածն է եղել։ Ու արդեն կամաց SVM-ները տենց բան անելով գնացել են, ուժելով գնացել են։ Ես իմ պրակտիկայից որ ասեմ, ես հիշում եմ հələ սկզբերում որ մի 5-6 տարի առաջ ինչ-որ պրոյեկտ անելուց, Scalor-ում մի հատ հավելյալ դնում էի, թող մի հատ էլ SVM աշխատի, որ ոնց որ ռեպորտի մեջ մի սուն ավել լինի, տեսնեմ սա էլ թե ինչ է իրանից անում։ Հիմա դա չեմ անում, պրոստը որտեվ ավելի պարզավոր SVM-ը չի հաղթելու ոչ մի տեղ էլ, բայց իր մտքերը շատ հավեստ են, շատ լավ գաղափարներ ունի, դրա համար ու նաև ոնց որ շատ կարևոր դեր է խաղացել էլի ոլորտում էլ, դրա համար իրենց մի քիչ ավելի երկար կուսումնասիրենք, քան նախորդները, բայց կրկին շատ մաթեմի մեջ չենք խորանա, ինչ որ չափով, որովհետև օրինակ օպտիմիզացիայի մեջ այն որ տենց էլ չնայեցինք այդ constraint օպտիմիզացիան, որ մինչև հիմա ջղայնանում եմ վրաս դրա համար, այդ Լագրանժյանների մոտեցում բանմանները այստեղ լավ հավես կկիրառվեին, դրանց որ չգիտենք, ավելի շատ զուտ սլայդի վրա թողած մակարդակով են բանարել, ով ուզի ավելի շատ խորանա մակարդակով։ Դե սրա գաղափարը հետևյալում է կայանում, որ եթե ունեմ այսինքն ինչ-որ կետեր, այս մեր մի դասնա, հələ մի հատ ավելի տենց վանիլային օրինակով նկարեմ իրեն, թող տենց լավ տարանջատված լինեն։ Այստեղ որ նայեմ, եզրագծերի տեսանկյունից որ նայեմ, ասենք այսա ու այսա, երկուսն էլ սա եթե մի քիչ ավելի ծուր չգծեի։ Երկուսն էլ իդեալական տարանջատում են տվյալները, բայց այս մեկի դեպքում ռիսկը նրա մեջ է, որ այս կետը եթե այստեղ լիներ, արդեն ոնց որ կընկներ ծուր այն մյուս տիրույթի մեջ, ինչը լավ չի։ Մենք կուզենք ոնց որ մի քիչ բան ունենանք, էլի զազոր ունենանք, էլի մեր համար մի քիչ զապաս պահենք, ասենց ասած, էլի որ սա մի քիչ այնքան գնար, էլի օքեյ լիներ։ Այսինքն իրան բանով ասած margin ենք ուզում, այս margin-ը, այս սլայդի այս գլխից հեռավորությունը պահած։ Այդ մեր մարժա կոչվածն է։ Ու հիմա մարժան որտեղ պետք է մաքսիմիզացնենք։ Նախ պետք է հասկանանք ոնց որ մեր եզրերը որոնք են։ Այստեղ իրականում մեր եզրերը սահմանվում են այս մասում ըստ IS կետը եթե նայեմ, ուստեղ IS ու IS կետը եթե նայեմ, այս սրանցից այն կողմ արդեն մնացածը հեռու են գտնում, չէ՞։ Օրինակ այստեղ եթե ավելացնեի մի հատ այս մի քանի հատ կետը, ինքը մեկը բան չի փոխում այստեղ մեր արած այս տարանջատող կետի մասին։ Դրա համար մենք ուզում ենք մի հատ գտնենք, հասկանանք, որոնք են այստեղ այս մեր կրիտիկական կետերը ամենակարևոր, հասկանանք, որ սրանք են։ Այս կետերը, ասենց ասած, մեր վեկտորներն են, բազմաչափ կետ են, վեկտոր իրանց ասենք, ու ոնց որ մեր սաղ բանը լինելու են, որ փորձենք իրանց support անենք, որ իրարից տարանջատված լինեն նորմալ, ու ասենք եզրագիծը տանենք սրանց մեջտեղով։ Որ եթե այս երկու այս կետերը եթե ապահով եղան, մնացածը այլ ավելի ապահով կլինեն, որովհետև սրանք ոնց որ հենց սահմանում պայքարողներն են մեր մոտ։ Ու հիմա այս վեկտորներին support անելու համար եզր գտնող բանը կոչվում է մեր support vector machine-ը։ Այսրա հավեսը նաև նա, որ ոնց որ այս կետերը որ գտանք, կարանք այս մնացածը շփրտենք մի կողմ, որովհետև դեռ չեն խաղում։ Ու նաև սրա ալգորիթմներից մեկը որ անում է, որ նայեք, տենց մի 5-6 տողի պատմություն է իր մոտեցումը, ասենց երկու հատ կետ է վերցնում, իրանց հետ գործ է անում, կամ մի քիչ այս կողմը բրդում, կամ մի քիչ այն կողմը բրդում, հետո երկու հատ կետ, ուրիշ երկու հատ կետ է վերցնում, էլի սենց։ Շատ կայֆ հավես բաներ է, էլի կարճ ասած իմպլեմենտացիայի տեսանկյունից։ Դեռ մի քիչ ափսոսավոր սա չի դոմինանտ ալգորիթմներից, բայց զատո այն բաները, որ հիմա են դոմինանտ, իրանք вообще հավեսն են։ Բայց հա, մի խոսքով գալիս է այս եզրագծերը հասկանում է, այստեղ էս կլորով գծվածները մեր support վեկտորներն են, այսինքն դեր խաղացողներն են։ Այստեղ մեր մոտ դեր է խաղում այս կետը ու այս կետերը, այս ինչ որ կետերը կարան իրենց վատ պահեն ընթացքում։ Օրինակ նայեք, այստեղ կարմիր կետը ընկել է այստեղ, սա նես չի, մենակ այդ վանիլային դեպքում է աշխատում, երբ որ ամեն ինչ իրարից տարանջատված է։ Բայց մի խոսքով, հիմա կնայենք, թե ոնց կարանք բռնենք այս կետերի համար, ընտրենք այսա ու հավասարահեռ այսպես margin-ներ սարքենք իրան։ Սրա մոտեցում են ալնում, որ մեր սաղ գործը հիմա ըստ էության
այսա մոտարկելն է, այսա ուղղակի մեր մոտ x-երից կախված բան է լինելու, բանաձև է լինելու։ Այսինքն ունենալու ենք ինչ որ թետա x գումարած թետա 0, ու մեզ պետք է լինելու գուշակել ոնց որ իրա ոնց որ ինքը կամ վերև իրայից վերև կամ իրայից ներքև ոնց որ ի վերջո ոնց որ 1 ու 0-ներ ենք ստեղ ունենալու, բայց մաթեմատիկորեն ավելի հեշտ է իրան սահմանել որպես 1 ու -1 անել, այնտեղ զուտ բանաձևերից է գալիս էլի, բայց միտքը շատ տարբերություն չկա էլի։ Մենք ուզում ենք գուշակենք այս 1 ու -1-երը, ու մեկ էլ ոնց որ այստեղ կարևոր կետ է լինելու հաշվել դիստանցիաներ կետ բաների միջև, ու դիստանցիա հաշվելը մեր մոտ լինելու է որպես այս fx-ը բաժանած այս թետայի նորմին, այստեղ հանրից չեմ հիշում ինչքան ենք sense թեմաները ծածկել, բայց եթե տենց թուղթու գրիչով փորձեք պատկերացնել ինչից է գալիս, որ sense այս այա մեր մոտ դիստանցիա լինում, այնց ոչ շատ դժվար ձևով կստացվի, իրականում ոնց որ վերլուծ երկր է, էլի, կետ ունեմ, հարթություն ունեմ, կետի ու հարթության հեռավորություն կամ կետ ունեմ ու գիծ ունեմ, սրանց հեռավորություն, բան։ Մի խոսքով, ու այստեղ մեկ էլ ասում ենք անգամ y-ի, որ ոնց որ հասկանանք, եթե այս մեր եզրագիծն է, այսա ու այսա իրարից տարբերվեն, էլի, լինի 2 մետր հեռավորություն ու -2 մետր հեռավորություն, ասենց ասած, sine distance ենք հաշվում։ Ու հիմա մենք ուզում ենք բռնենք, մաքսիմիզացնենք այն հնարավոր դիստանցիան, որ բան լինի։ Մեր մոտ էս y-ի անգամ fx-ին բաժանած իր աստեղի դիստանցիայի լինի մեծ հավասար այդ բանից։ Այսինքն մենք ըստ մի քիչ բառերով շատ վատ ասացի, բայց հիմա նկարով մենք ուզում ենք այս կետերը որ ունենք, բռնենք նենց անենք, որ այս մարժայի բանը, դիստանցիան մեր ունեցած բանով sine distance-ը լինի մաքսիմալը։ Այսպես մի հատ օպտիմիզացիայի խնդիր ենք սահմանում։ Այստեղ մի քիչ դետալներ կա, որ իրականում բան, ոնց որ բոլոր արժեքները բռնենք C-ով բազմապատկենք, շատ տարբերություն չի տալիս, դրա համար ընդունված է այս նենց անել, որ այս m-ը վերցնել որպես 1 թետայերորդ, մեկա թետայի հետ են գործանում, ու միանգամից ուղիղ իր հետ աշխատել, որ բանաձևը մի քիչ ավելի հաճելի հեշտ տեսքեր ստանա ու ավելի նմանվի բաներին, մեր ապագայում Լագրանժյանի, Մագրանժյանի։ Բայց մի խոսքով կամ մաքսիմիզացնում ենք այս 1 բաժանած թետայերորդը ստեղի, կամ այդ նույնը ինչ մինիմիզացնենք 1/2 ու թետայերորդ, ոնց որ ուղղակի հակադարձի պահ եմ անում։ Ու ստեղ ունենում ենք ոնց որ ուռուցիկ քառակուսային պրոգրամ, սենց ասած, որը որ կիմանայինք, եթե ես շարունակեի ու բանը նայինք, constraint օպտիմիզացիայի խնդիրը բան թեմաները նայինք։ Բայց մի խոսքով, հիմա ունենք այն ինչ ունենք, սրան ավանենք ուղղակի որ օպտիմիզացիայի մի հատ խնդիր ենք սահմանած ունենում, որի համար իրականում եթե բռնենք նայենք միակ դեր խաղացող կետերը, որ լինում են այս ամեն ինչի մեջ, լինում են այդ կետերը, որոնք որ նստած են հենց իդեալական եզրագծի վրա, այսինքն support վեկտորներն են հենց մենակ կարևոր լինում ու այս ֆրոնտից հեռու ինչ կատարվում է, ֆրոնտի պայքարի վրա չի ազդում ստեղ, թե ինչ պետք է լինի։ Կարանք ես բռնենք ուղղակի բոլորին ջնջենք ու հավեսանա որ իրականում ոնց որ վերջը մեր սաղ ստացած բանի արդյունքը լինում է ոնց որ մի քանի հատիկ կետիկից հիմնված հասարակ ֆունկցիա, որը որ շատ թույն գործ է անում։ Մի երկու հատ էլ տեխնիկական նշում բան անեմ ստեղ, այն որ ստեղ բանից էինք խոսում, որ ասցի 92 թվականին դուրս եկավ, հետո 95-ին նոր վերսիա դուրս եկավ։ Այդ վերսիան բանի մասին էր, որ այս margin-ները որ կա, որ ասում ենք դուք ստեղ եղեք, դուք ստեղ եղեք, իրանց պնդումը մի քիչ թեթևացնում է, իրանց թողում է, որ իրենք մի քիչ բան ունենան, ազատություն ունենան, տենց ինչ ոնց ուզեն իրանց բանին, իրանց ոնց որ slack-ի տեղ է տալիս, էլի։ Այս slack-ը հայերեն մի քիչ դժվար է թարգմանել, բայց ասենք այդ արտահայտությունը, որ ասենք հերիքա վրա ասենց եկա ճնշած թող մի քիչ հանգիստ ապրեմ, կարա լինի ոնց որ give me some slack, այտենց ինչ որ արտահայտություն որպես։ Հիմա այս կետերին select տալը այնա լինում մեր մոտ, որ ասում ենք գիտես ինչ լավ, արի ես այս կետերի եզրագծերը որ պետքա բան լինեն, այս signed distance-ը որ պետքա մեր մոտ ասենք 1-ից մեծ լինի կամ ինչ որ նշած 1-ը որպես բան էլի, այնտեղ 1 թետայերորդի կտորը որ ասել էի scaling-ը շատ տարբերություն չի տալիս, բայց մինչև ասենք այս եզրագիծից պետքա մեծ լինի,
մի քիչ թուլացնում, ասում է լավ գիտես ինչ կարաս մի քիչ այս ծերերում կարաս լինես։ Այս բռնում է, ասում է հանած ու ինչ որ ամեն մի բանի համար, կետի համար բան Slack-ի փոփոխական ուստեղ սա հիպերպարամետր է դառնում, ինչքան ենք ուզում ոնց որ թողենք հանգիստ շնչեն կետերը, ինչքանով ենք իրենց խիստ բանանում ու արդեն նաև ազդում է բանի վրա ինչքան overfit կանենք, բան ինչ որ չափով ռեգուլարիզացիայի պարամետր է մեր մոտ դառնում ու այստեղի մեր օպտիմիզացիայի խնդիրը կարանք նաև սահմանենք որպես խնդիր, որտեղ որ բան ենք անում փորձում ենք մինիմիզացնել 1/2 թետա քառակուսի գումարած c անգամ ու այսպես մի հատ բանաձև 0 ու մաքսիմում 1-ից հանած տտ սա մեր մոտ լինում է այսպես մի հատ բան loss որը որ շատ նման է log loss-ին հիմա կարանք չհամաձայնենք ստեղ բայց այդ հիշենք որ ստեղ բանով ենք աշխատում 1-1 տիրույթով ենք աշխատում ու ստեղ գծածը մեր մոտ y անգամ fx-ն է ոնց որ ինքը շատ նման է log loss-ին իրոք Էլի բավականին ստանդարտ լոսերից է, սուպեր ստանդարտ չէ, բայց ստանդարտների մեջից այդ hinge loss-ն է, ու մենք ըստ էության անում ենք տվյալներ, բան, ունենք y, ունենք գուշակություն, իրենց վրա սահմանում ենք սխալանք ու ավելացնում ենք բան ռեգուլարիզացիա ստանդարտ նույն մեխանիկական ուսուցման պարադիգմայի մեջ է ինքը, նաև կարա դիտարկվի որպես ստանդարտ ML-ի բան, ձևանմուշի կտոր Մինչև ստեղ ամեն ինչ օքեյ է, ստեղ սա հələ դեռ այս ամեն ինչը գծային SVM-ներն էր մեր մոտ, հեսա մի քիչ ավելի գժական բաների ենք անցնելու, բայց մինչև ստեղ ինչ որ հարցեր։ Ստեղի այս սաղ պատմությունը վերագրելու ուրիշ մի հատ մոտեցում կարա լինի այն, որտեղ որ մենք բան անենք։ Ոնց որ Lagrangian multiplier Lagrangian տեսքով եթե մոտենանք, այսինքն այս բանաձևը գրենք, այսինքն մի հատ ինչ որ տեսքեր ստանանք, այս սաղ մի քիչ բան է սրա հիմքը այդքան շատ չունենք ժորդ մոռացա վայ այս ամեն ինչ եթե ուզում եք սովորեք մի հատ ահա որ ընտիր նյութ որը որ ես եմ հենց սովորել բանն է մեր մոտ ասես իմ մագիստրի լեկցիաների վիդեոներն է որ բավականին լավ բացատրվում է այս E2ML այս լինքը ոնց որ լիքը ուղարկել եմ ինձ թվում ինչև ասել բայց եթե ինչ հեսա Այստեղ կա մի հատ հենց chapter, երկու հատ chapter ներողություն, linear support vector machines ու non-linear support vector machines, վիդեոներով, սլայդերով, տնայիններով բանով, տենց շատ լավ բացատրվում է, 80 անգամ ավելի լավ, քան իմ հիմիկվա տենց արագ ասածը։ Եթե սա իրոք ոնց որ հավես է թվում այս բաները, խորհուրդ կտամ ոնց որ թերթեք այդ վիդեոներն էլ, բայց բանալի բառը հավեսն է, էլի, այսինքն որպես տենց կինոյի կարգի արվեստ նայելու դիտարկեք մի քիչ ավելի շատ, որովհետև ավելի ակտուալ լիքը հələ գիտելիք ունենք, որ կարանք ծածկենք, պետքա դեռ ծածկենք։ Բայց մի խոսքով, այս Lagrangian-ով գրելով ամեն ինչով, երբ որ գնանք Lagrangian-ը թե ինչ է եւ այլն, կներեք, բայց չգիտենք, մի հատ ուրիշ տեսք ենք ստանալու, որը որ վախենալու է թվում մի կողմից, բայց ինչ որ չափով ինտուիտիվ իրան նաեւ կարելի է պատկերացնել։ Բայց մի բան, որ մեզ կարևոր է լինում, է տնա, որ մեր բուն տվյալները, որ կա, այսինքն մեր x-երը իրանք բանաձևի մեջ գալիս են ուղղակի որպես իրանք սկալար արտադրել։ Ունեմ ինչ որ 1 2 3 վեկտոր ու 2 3 4 վեկտոր։ Հիմա ըստ այդ երկու կետերի ուզում եմ հասկանամ այդ եզրագծի հետ ինչ անեմ օրինակ։ Այս 1 2 3 2 3 4-ից մեզ մենակ պետքա գալու 1 անգամ 2 գումարած 2 անգամ 3 գումարած 3 անգամ 4։ Ոնց որ իրանք սկալար արտադրելու ու վերջ։ Հենց բուն իրանք արժեքները բանվանը մեզ պետք չի գալու։ Ու հիմա այսա մտքում պահելով որ ստեղ ունենք սկալար արտադրյալ երկու կետերի, այսա տեսնենք, թե ինչ տրյուկ կարանք կիրառենք, երբ որ բարձրաչափ, երբ որ ավելի դժվար տվյալների հետ գործ ունենք, որոնք որ շանս չկա գծով տարանջատել, ասենք, այսինքն ինչ որ պատկեր ունենք։ Ու նաև որ ասում են Հիլբերտյան տարածություն բանման, տենց ինչ որ մաթեմի ֆունկ անալիզ եւ այլն հավես տեսություն ունի տակը, այդ նաև սրանից է գալիս, էլի, որտեղ լսում եք սկալար արտադրյալ, միանգամից կարաք մտածեք Հիլբերտյան տարածություններ Բայց այս ոնց որ հավելալ բոնուս, ում որ հետարքիր է, էլի, պարտադիր չի ընդհանրապես ֆունկ անալիզ իմանալ, ես էլ իմացածի 99%-ը արդեն մոռացել եմ, ունենց էլ չի շատ ա եղել այդ սկզբնականը։ Հա։ Բայց իրա իդեան ինչու՞մ է։ Ասում է, բան ունես, այս կետեր ունես, որ ասենք երկչափ բանով չես կարող ընդհանրապես տարանջատես,
ու ասենք ուղիղ sense տապոր ձևով չեմ կարա բռնեմ սրանց անջատեմ, ասма արի փորձի բերես իրանց նես տարածություն, որտեղ արդեն կարաս իրանց sense ուղղակի մի sense խրթանելով անջատես։ Հիմա ստեղ օրինակ եթե ավելացնեմ մի հատ բան, որ ասենք կլինի բանը, կենտրոնից իրանց հեռավորությունը, ասենք այս x1 x2-ից բացի նաև մոդելավորեմ x1 քառակուսի գոհված x2 քառակուսին, այսրանց համար այս երրորդ առանցքը լավ փոճուր արժեքներ ունենալու, այսինքն լինելու են լավ բարձր, ոնց որ ստացվել է, այսինքն մի մասը ստեղա կետերի, մի մասը ստեղա, սա երաչափում։ Կարամ բռնեմ, այսինքն իրան խրթանեմ։ Ոս սա սրանից ներքև սա կապույտները մնան, սրանից վերև սա կարմիրները մնան։ Այսինքն ըստ էության ոնց որ feature engineering եմ անում, polynomial feature-ներ եմ սարքում, ու իրենց վրա արդեն ինքը հեշտ աշխատում է։ Բայց սա նշանակում է ոնց որ պետքա բռնեմ ու բան անեմ։ Ոնց որ լիքը սյուներ նոր ավելացնեմ, իրենց վրա աշխատեմ։ Բայց այստեղ եթե հիշում ենք, որ այս մեր Lagrangian-ով գրած բանի մեջ, objective-ի մեջ, այդ օպտիմիզացիայի ֆունկցիայի մեջ, հենց բուն տվյալները իրանք իրանցով մենակ մասնակցում են որպես իրանց սկալար արտադրյալ։ Այսինքն բուն տվյալների արժեքները մեզ պետք չի։ Մենք եթե կարողանանք սկալար արտադրյալը մի ձև նենց փոխենք, որ ինքը ավտոմատ իր մեջ հաշվարկվի բան, օրինակ այդ x1 քառակուսի գոնած x2 քառակուսի կարգի բան, մենք ուղղակի կստացվի ոնց որ մի հատ միտեղ ֆունկցիա ենք փոխում, որին որ x1 x2-ը ենք input տալիս։ Ոչ թե թազա սյուներ ենք սարքում ու այդ սյուների վրա ոնց որ sense ասած ոչ թե ունեմ x1 x2 բռնեմ հաշվեմ x1 քառակուսի x2 քառակուսի եւ այլն ինչ որ բաներ ու իրանց գլխից հետո հաշվեմ ստեղ սկալար արտադրյալ, այլ սկալար արտադրյալի ֆունկցիան նենց փոխեմ, որ ինքը բան անի։ Միանգամից այդ բանը մեջը կատարի, գործողությունը կատարի։ Այդ հրաշքը կատարող բաներին անվանում են կերնելներ, միջուկ, sense ասած կարանք ասենք, ու իրանք լիքը բաներ, որ մեզ հետաքրքիր է, ավտոմատ կերպով են հաշվում։ Ինը գծային կերնելը, որ տենց շատ բան չի անում, դա նա որ երկու վեկտոր ունենք, իրանց x տրանսպոզ x-ը հաշվում։ Կա պոլինոմիալ կերնել, որ սրանք հաշվում է ու իրանց աստիճանները բարձրացնում։ Կա շատ ստանդարտ radial basis function կոչվող կերնել, որը որ երկու կետ որ ունի, իրանց մեջ ոնց որ բան է հաշվում, հեռավորություն է հաշվում, բայց տենց բանից եկող ավելի շուտ էլի, Գաուսյան բաշխումից եկող հեռավորության կարգի։ Սա նաև կարող է հիշեք մի քիչ բանից։ Լայմի հեռավորություն հաշվելու բանաձևը, թե ինչքան քաշտ է ամեն մի կետին, էլի այսպես բանաձև էր մոտավորապես։ Այստեղ նաև կարելի է ձևերով հիմնավորել, թե ինչի է սա ըստ էության անվերջ չափանի սկալար արտադրյալի դեր կատարում մեր մոտ, բայց չենք խորանա այդպես բաների մեջ։ Բայց մի խոսքով, sense մի հատ կերնելի տրյուկ, երբ որ անում ենք, որ բանաձևորեն այդքան շատ չեմ գրել, ուղղակի երկու հատ կետ ունենք, այդ կետերով հետո sense մի հատ մատրիցա ստանում, xx, xx գլխարկ, x գլխարկ x, այսպես ինչ որ մի հատ բանի մեջ դնելով իրանց սկալար արտադրյալներ հաշվելով, որ հետո սա օգտագործելով արդեն կարողանում է շատ ավելի հեշտ, շատ ավելի լավ մոտարկի տվյալները ու բան ոնց որ sense ասած կետերի միջև հեռավորությունները այլի հաշվում, էլի KNN-ոտ բանը անում, ինչքան մոտիկ են իրար տվյալները, sense ասած, տվյալ ասես support վեկտորները։ Ստեղ մի քանի բան կա որ ձեռով հաշվելու, բայց այս կարգի բաները արդեն ինքը կարողանում ստանալ։ Ու ինչի է ասում, որ սա բանա կան աշխատի, եթե տենց իրան բռնենք ձգենք դեպի տենց սամանային մասեր, ինքը կարա պոտենցիալ ոնց որ այսպես որ այստեղ է մի հատ sense փուճուրիկ sense ասած կղզյակ սարքել այս երկու կետի համար, ստեղա կղզյակ սարքել ստեղ, ինքը ոնց որ սահմանում որ պոտենցիալ ինքը բան անում։ Ամեն մի կետը դարձնում է մի հատիկ այսպես խայտարակ բան, խայտարակ մեծ բանով թռիչքով կղզյակ, նույնիսկ տենց ձիրակի ֆունկցիայի նման, էլի, որ ամենտեղ 0 է, հետո միտեղ թռնում է անվերջ։ Այս կարգի բաներով ոնց որ ինքը կարողանում է մոտարկի այս բոլոր կետերը ու ամեն մի կետը կարա առանձին իր համար կետ բան դառնա, կղզի դառնա, նրա նման որ ծառը դթողեն կողորֆի թանի ու իդեալական աշխատի, այստեղ արդեն այնտեղս այս հեռավորություն հաշվելու հիպերպարամետրի հետ աշխատելով
թե ինչքան ենք լրջություն տալիս երկու կետերի հեռավորությանը, տեսնում ենք, որ ոնց որ գալիս ենք էլ ավելի շատ overfitting ու նման պայքարներին։ Հա, բայց հա ժողովուրդ, ինձ թվում է ահավոր շատ խոսացի ու նաև իրալիքը բաներ կա, որ ես ասենք շաբաթներով մոտս նստել է, հիմա ոտի վրա մի քանի րոպեում սխցնելով ասեցի։ Դրա համար ենթադրում եմ լիքը բան երևի անհասկանալի էր, ավելի շատ ոնց որ կարևոր է ստեղել մեկը բանն է, մի քիչ ինտուիցիա, մի քիչ մոտիվացիա ու ոնց որ հավեսի գցել, որ սենց ինչ որ ուժեղ մտքեր կան գաղափարի։ Պրակտիկայում ոնց որ բանի SQL-օրնում սա լավ հարմար միանգամից կա, կարանք ուղղակի բռնենք ասենք բան SVM-ից բեր SVC, support vector classifier, կերնելը նշենք, պարամետրերը իրան նշենք, կարևորա որ էլի պետքա սկզբում scale անենք, ոնց որ որտեղ դիստանցիա հաշվել ունենք, այդտեղ կարևորա scale անել։ Ինքը իհարկե, երբ որ մի քիչ տվյալների քանակը շատանում է, վախենալու բաները հետ տեղի ունենում չափողականությունների առումով, բան հաշվարկային բարդության տեսանկյունից էլի։ Բայց եթե ինչ որ քիչ տվյալներ ունենք ու տենց լավ բարձրաչափ քչաքանակ տվյալներ ունենք, իրենց վրա կարա նորմալ աշխատի։ Ռեգրեսիայի համար էլ կա իր բանը, equivalence համանումները, շատ կլասերի համար կարանք իրան ուղղակի մոտար պատկերացնենք որպես ոնց որ մեկը մեկի դեմ մոտեցմամբ, իսկ զույգերի վրա աշխատացնելով գնանք։ Բայց հա, այս որպես մի քիչ հավելյալ դետալներ, մեկ է կա այս Gaussian process կոչվածը, որը որ էլի օգտվում է այդ կերնելների մտքից, որ ասում են ինչ որ x1, x2 ունես, ես մի հատ ինչ որ բանաձևով կհաշվեմ իր համար այդ բան, phi x1, phi x2 եւ այլնները, այդ կերնելների գաղափարը կարծես շատ օգնող չէ որ նորից պրոստը ասեմ կերնելների գաղափար, եկեք մի հատ նորից այս բանը ասեմ, այս բանում ոչ գծային SVM-ներում ահավոր կարևոր դեր տանում էին այդ կերնելները, որոնք որ տենց x1, x2-ի վրա սահմանված բաներ էին, սկալար արտադրյալի հիմքով բանաձևեր էին, որոնք որ թույլ էին տալիս, սենց ոնց որ ունեմ մի 10 հատ կետ, այդ 10 հատ կետի համար սենց 10-10-ի մատրից էր սարքում, բոլոր հնարավոր զույգերից, այդ բանաձևով հաշված, ու հետո այդ կերնելը օգտագործվում էր հաջորդ քայլերում։ Ստեղ Gaussian process կոչվածը նման բան է անում, բայց արդեն մի քիչ ավելի տենց գուշակելու մակարդակով զբաղվելու համար, որ ու ինքը շատ կարևոր է մեր համար, որ եթե այստեղ օրինակ ունեմ ինչ որ 3-4 հատ կետ, այս 3 հատ 4 հատ կետով իրա պատկերացնելով մի հատ ինչ որ բան է գծում, process է գծում Gaussian, որ բան ամեն մի կետի համար ոչ միայն ասում է առեքը սա է, օքեյ, այլ ասում է նաև թե ինչքանով է ինքը բան կասկածում է դրա վրա։ Այսինքն մեզ տալիս է միջին արժեք ու uncertainty-ի գնահատական, անորոշության գնահատական, որը որոշ ալգորիթմների համար, օրինակի համար Bayesian hyperparameter search-ի կամ ընդհանուր Bayesian օպտիմիզացիայի համար շատ օգտակար է նրանով, որ երբ որ մենք ուզում ենք այսպես մի քանի հատ կետ ունենք, հետո ուզում ենք որոշենք թե որ կետը գնանք նայենք, մեզ կարևոր է նաև իմանալ թե ոնց որ այստեղ էս կետերը, որ լիքը իրարկող կետեր ունենք, մենք այս կետերի վրա արդեն ահագին վստահ ենք։ Իսկ այս կետում մենք իրա վրա տենց ոնց որ բավականին անորոշ է, հա, գուշակում ենք օրինակ այս կետում արժեքը սա կլինի, բայց ինչքանով ենք սրա վրա վստահ էական չի։ Ու կարա օրինակ այն exploration versus exploitation գաղափարով մոտեցումները, որ ինչ որ մեկ-մեկ խորանում են կոնկրետ մի ուղղությամբ, մեկ-մեկ է ուզում են մի հատ մի քայլ հետ գնան, նայեն տեսնեն տիրույթում ինչ է տեղավորվում։ Այդ uncertainty ունենալը օգնում է այդ exploitation-ի կազմակերպմանը։ Խափեցի, exploration-ի, explore անել, գնալ ֆրֆռալ աշխարհը տենալ եւ այլն։ Դրա համար իրենց այս հատկությունը շատ օգտակար է լինում ու դրա համար իրանք լիքը կիրառություններ են ձեռք բերում։ Բայց ընդհանուր այս ամեն ինչի սա կոնցեպտը ինչու՞մ է տեղի, ինչու՞մ է կատարվում։ Ունենք ինչ որ x հատ կետ, ասենք x1, x2, x3, x4 եւ այլն։ Հիմա մենք ուզում ենք հասկանանք այս պայի դրությամբ մեր ունեցած հավատով ինչ Gaussian բաշխումով կարանք պատկերացնենք, որ իրանք բան են անում, ինչ բանից են գալիս, էլի, ինչ բազմաչափ Gaussian բաշխումը կարա իրանց նկարագրի։
Այսինքն ես ունենում եմ ինչ-որ մի հատ միջիններ, ու ունենում եմ ինչ-որ կովարիացիոն մատրից, սրա մեծատառարել ճիշտ, չեմ հիշում հա, ունեմ ինչ-որ միջին, ունեմ ինչ-որ կովարիացիոն մատրից, սրանով ինչ-որ մի հատ գաուսյան եմ պատկերացրել, այդ կետեր եմ նկարագրող, հիմա ասում եմ, օքեյ, ինձ մի հատ նոր կետ է ավելացել, այսինքն ունեի ես x-երը, հիմա ավելացել է ինչ-որ մի հատիկ x1 արժեք, ոնց սրան կցագրեմ ու թարմացնեմ իմ ունեցած պատկերացումը, մոտարապես ասենց գաղափար է, այսինքն y-ը մոտարկում էի որպես ինչ-որ մի հատ կայով բանաձև, հիմա ավելացել է ինձ մի հատ ինչ-որ կայի ավելացել, նոր կետ ավելացել, f աստղանիշ, որ ընդլայնում է իմս միջինները ու բանի տարածությունները, որտեղ արդեն քառաչափեր հիմա հնգաչափի են գալիս օրինակ, բայց կրկին մի հատ ինչ-որ մոտարկման ձև է, որը որ գալիս է հաղթեսից ուղիղ եկող տենց joint conditional distribution-ի բանաձևից բազմաչափի դեպքում, որը որ մի քիչ վախենալու տհաճ բանաձև է, բայց ըստ էության ուղղակի մաքուր հաղթես է էլի, ոչ շատ խորը մակարդակի, զուտ տհաճ տեսքեր ունի։ Օհա, ու իրականում այդ մոտեցումը օգտագործելը արդեն բավականին շատ բան է մեզ տալիս։ Այստեղ իհարկե լղոզած ասացի էլի լիքը բաներ։ Այստեղ էս կովարիացիոն մատրիցը հաշվելու մեջ է մեր էս կերնելների գաղափարը նորից օգտագործվում ստեղ։ Հայց հա, սրանք տվյալների քանակի հետ իրանց հաշվարկային բարդություն, այսինքն ինչքան օպերացիա պետք է անենք, խորանարդային է աճում։ Խորանարդային աճը այդ ուղղակի խայտառակություն է, էլի մի այլ աստիճանի բարձր աճան։ Դրա համար ոնց որ շատ տվյալների դեպքում շռայլություն չունենք sense բաներ անելու։ Բայց հա, իրանց այդ uncertainty տալու հատկության շնորհիվ sense բավականին ուժեղ կիրառվող բան են իրանք մեր մոտ դառնում։ Ուհա, մի հատ սկզբի օրինակի վրա այս մեր ունեցած մյուս բաներն էլ գծած տեսքով տեսնենք, որ SVM-ները բավականին սիրուն էլ գործ են անում։ Այստեղ հավեսա, որ այստեղ էս կետեր որ շատ չունենք, գալիս է էլի հետաֆռում բանը, boundary-ն նայեք, այս մյուս ծերին էլի կարմիր է ասում։ Գաուսյան ուղիղ ասում, KNN-ը 15-ով ինչ որ չափով լավ է աշխատում։ Այս մի խոսքով, այս մեր ոնց որ ունեցած գազանանոցը ու մի հատ գաղափար, որը տենց շուշուտ կիրառվում է ու նաև հիմիկվա ամենադոմինանտ մոտեցումների մեջ է, այս պայդրությամբ ամենադոմինանտ ուղղությունների մեջ է, այդ ինչ որ չափով կշռված ձևով օգտագործել հեռավորության գաղափարը։ Իսկ միտեղ ունենք կերնել x-երի, որ երկու հատ կետի համար իրանց մոտիկություններ չափում գաուսյանի դեպքում այդ միջինը ու կովարիացիան գնահատելու համար էլի այդտեղ կերնել էր օգտագործվում։ Նման մի հատ գաղափար, ասենք հիմիկվա տրանսֆորմերների մոտ GPT-ի մեջի T-ի, որոնք որ հիմնված են attention is all unit կանոնով հոդվածի վրա, կա մի հատ attention-ի գաղափար, որը ասում է, այս մի հատ թազա վեկտոր, որը ստացել եմ, նախկին եղած վեկտորներին, ոնց որ որին ինչքան պետքա ուշադրություն ինքը դարձնի։ Այդտեղ բան անելու համար ինքը սենց ոնց որ հարց ու պատասխանների զույգեր է գեներացնում, սենց ասած, որոնց միջև հաշվում է կրկին ինչքան են իրանք մոտիկ։ Ու մի հատ ունի գործակից, որ այդ մոտիկությունը ներառում է բանձերից ու դրանով ստանում է այդ attention կոչվածը։ Ու այս attention-ին, որ մի հատ էլ որպես ուրիշ layer ավելացնում ենք սովորական ստանդարտ նեյրոնային ցանցը, multi-layer perceptron-ը, արանքում էլի մի քանի խելացի բաներ անելով իհարկե, ստանում ենք full n արխիտեկտուրան, ստանում ենք լրիվ n արխիտեկտուրան, որը բան մեր օրյա բաներն են օգտագործում, այսինքն հնից եկած ստանդարտ իդեան հələ տենց 60-ականներից հիմիկվա ամենադոմինանտ բանի մեջ դեր է խաղում։ Արդարության համար իհարկե նես չի ինչ-որ տենց սուպեր գժական իդեա է, որ գիտեք ինչ որ բաների մեջ իրար մոտիկ նմանությունը կարող օգտակար լինի, բայց ամեն դեպքում ինչ որ չափով կարող հավես լինի, էլի տենց բան։ Ժամանակը կտրելով զարգացումը տեսնել մի հատ ինչ որ բանի մոտացման։ Ու հա Այստեղ 2-3 սլայդով մի քիչ ավելի մանրամասն կա նշած բաներ, բայց ինձ թվում է, պրինցիպի այսքանը արդեն բաներ։ Բոնուսային լեկցիայի համար, որը որ ես եմ ինձ ինձ համոզել, որ եկեք սրա վրա ժամանակ ծախսենք, երևի պրինցիպի այսքանը օքեյ է։ Ինձ որ մի հատ լավ մտածեք, տեսեք այս ամեն ինչից ինչ որ հարց կար, թե չէ։ Եթե չէ,
կգնանք արդեն դասամիջոցի։ Ու աճի հլսպասենք, եկեք մի հատ հետո իվա մասին չխոսանք։ Այս ամենից ինչ որ ցանկացած հարց, ժողովուրդ մի հատ լավ մտածեք։ Ես կերներների հետ կապված կարամ մի բան հարցնեմ։ Խնդրեմ։ Ես այդ բանը չպատկերացրեցի, այսինքն տարբեր դատասեթերի դեպքում մենք իրենց միշտ նույն ինչ որ ստանդարտ ֆորմուլա ենք օգտագործելու, թե պետք կան ինչ որ տարբեր կերնելներ օրինակ, տարբեր տեսակներ, որ ինչ որ կախված դատաներից կամ չգիտեմ ինչից պետքա հասկանանք, որ նա ճիշտ իր տեղ օգտագործել։ Հա, շատ տեղին հարց է, այդ իրականում բան նորմալ դրան չանդրադարձան։ Այդ կերնելի ինտրուսիոնը ինքը ոնց որ դառնում է մեր մոտ հերթական հիպերպարամետրը։ Այսինքն ոնց պետքա նշենք օրինակ ռեգուլարիզացիայի ուժը ինչքանին, տենց էլ էս կերնելին պետքա մի հատ ինչ որ բանաձև տանք, բայց իրանք բավականին ստանդարտ են հիմնականում լինում։ Այսինքն հիմնական մոտեցումները, երբ որ ես ուզում եմ օրինակ բան, իմ SVM-ը աշխատի նույն սկզբունքով, որ ուղղակի գիծ մոտարկի, ես կերնելը ասում եմ դու եղի ուղղակի բան գծային կերնել, որը որ երկու հատ մուտք որ ունի x1 x2 իրանց բանն է հաշվում։ Ընդամենը սկալար արտադրյալն է հաշվում։ Եթե ուզում եմ իրան ոնց որ պոլինոմիալ ռեգրեսիայի կարգի բանի բերեմ, նշում եմ որ պոլինոմիալ կերնել եղի, տեղի մոտ նոր հիպերպարամետրանում ավելանում d-ն, որը որ ասում է, օքեյ, սրանց հետ միասին նաև ես ինչ որ իրանց աստիճաններ եմ հաշվել, ասենք քառակուսի խորանարդ եւ այլն, տենց նոր բաներ եմ ներառելու բանաձևի մեջ։ Ու կարա լինի այն, որը որ պրակտիկ իրականում համարյա միշտ ուղակի դեֆոլտով դնում ենք, այդ RBF-ը, որը ասում է ես կհաշվեմ էքսպոնենտ, ինչ որ մի հատ գամմա ու այս երկու կետերի միջև հեռավորություն, որը որ արդեն այս բանով հեռավորությունները իրարից շատ հեռուները ահավոր ուժեղ պատժելով մոտիկներին նորմալ բանալով ու այս Գաուսյանի հետ շնորհիվ մի քիչ ավելի լավ հիմքեր ունենալով շատ ստանդարտ մոտեցում որպես լիքը դեպքերում շատ լավ աշխատում է ու կարողանում է ապահովի արդեն այդ մեր բանը ֆունկցիայի շատ ճկուն եզրագծեր սովորելու մոմենտ պահը, որ ինքը sense կոպիտ ասած Գաուսյաններ է սարքում ու դատասեթից դատասեթ ես այ շատ կպատկերացնեի որ ոնց որ բան, եթե ինչ որ միտեղ SVM օգտագործելու լինեք ու օրինակ բան, ձեզ իրոք հետարքիր է հենց ուղղակի պոլինոմիալ պահվածքը իր, այսինքն x քառակուսի, x1 x2 եւ այլն, այդ դեպքում կդնեի բան իրան պոլինոմիալ, բայց 99% դեպքերում կթողեի ոնց որ ստանդարտ RBF-ը մնա, այսա ու արդեն հիպերպարամետրերի հետ կխաղայի, էլի։ Այսինքն ընտրություն կա, բայց պրակտիկ ոնց որ տարբերակներից մեկը այնքան լավն է, որ ոնց որ միշտ է դրան են գնում դեպի